Մեծ հայրենական պատերազմում նահատակված հաթեքցիների հիշատակահավերժացնող հուշարձանն ձանն է։ Արկերի բեկորների ու գնդակների հետքերն ասում են ավելին. վանդալիզմը ազերիների ձեռագիրն ու գործելավոշն է։ Այնուամենայնիվ, մեծ հայրենականում փառքով ընկած 195 հաթեքցիների հիշատակը այսօր էլ կանգուն է և սերունդներին ուղված հստակ ուղերձ ունի։ Հուշարձանին փորագրված են Գրիգորյան եղբայրների անունները՝ Էլիզբար, Ավանես, Խաչատուր, Լևոն, Աստատուր և Արտեմ, 6 զոհ մեկ ընտանիքից։ Մեծ հայրենականին մասնակցած 7-րդ եղբոր Սերգեյ Գրիգորյանի հանդեպ սակայն ճակատագիրը բարեգութ էր։ Գնդակներին ինձնից խույս էին տալիս, կատակով մեջ բերում է 92 տարեկան վետերանը, արդեն դժվարությամբ է քայլում, նաև վատացել է լսողությունը, բայց իր տարիքի համեմատ նախանձելի է տեսողությունն ու հիշողությունը, կատակասեր է, նաև անսպարս հրամտությունը աշխուժություն ունի, Թորան Վարդանի հետ թղթախաղում փորձում է նույնիսկ խորամանկել։ Ձեր ծերկեսա։ Սերգեյ պապը կարմիր բանակի շարքերում ֆաշիստական Գերմանիայի դեմ իր բաժին պայքարը սկսել է 1942 թվականին։ Վետերանի ուղին ծանր էր, բայց փառավոր։ Գնդացրային հաշվարկի հրամանատար էր, պատոհաստ շնամու գլխին։ Նրա սխրագործությունների մասին բավականին տեղեկություններ կան Պոդվիգնարոդա էլեկտրոնային կայքում։ Օրինակ, Փարքի շքանշան 3-րդ աստիճանին արժանացել է Սևաստոպոլում հարձակողական մարտերի ժամանակ ցուցաբերած քաջության և արիության համար։ Մեջբերում ենք նույն կայքից։ Բոլշևիկ կոլտնտեսության ուղղությամբ հարձակողական մարտերում Սերգեյ Գրիգորյանն իր գնդասրով մոտեցել է հակառակորդի պաշտպանության առաջնագծին ու կոտրել թշնամու հակագրոհը, դրանով հանդերձ ապահովելով յուրայինների առաջխաղացումը։ Միայն այդ մարտում Սերգեյ Պապու ոչնչացրել է 25 ֆաշիստի և թշնամական 2 գնդացրային կետ։ Այդ դաժանտայիների մեր վետերանն ունեցել է օրհասական շատ պահեր, սակայն ամեն անգամ անելանելի վիճակից կարծես մի գերբնական ուժի օգնությամբ կարողացել է գլուխանել, փրկելով ոչ միայն իր այլև զինակիցների կյանքը, հիշում է, արդեն Գերմանիայի տարածքում էին, փոքրիկ ջոկատով պետք է մաքրեին մի գյուղ, որը լի էր մինչև ատամները զինված ֆաշիստներով։ Այդ ռազմագործողության առաջին փորձը սակայն անհաջողության էր մատնված, հայտնվեցին ծուղակի մեջ ու ջոկատը գրեթե ամբողջովին ջախջախվեց։ Սերգեյ Պապը սակայն այս անգամ էլ կարողացավ շրջանցել մահին, թաքնվելով մի խանութի նկուղում, ստիպած էր մնալ այդտեղ 2 օր։ Ես չեմ, հելան մերում կամոյի, մերում կյածան, մեմես դենի ճաման կենամ է տերջավ, զիրամը ծնում կենամ։ Ես է կսերի, ես նամա հայ, իմ մար էր ասմա, պես մոտը առաջ պիրակ, կասնս դա հայ էր այդ, բենա որուսնի հիլի մոտ բանակլա։ Պիս կալ այդ բեսև էր, երկալ էր ապտոմատ երկա տերկեր գրանատը, 5 գրանատը սարած ասպեղա։ Սենածետ այպիսետ գոշտը վար վերսի դիվիզիա էչում էլի։ Թշնամին նահանջում էր արդեն։ Սերգեյ Գրիգորյանի հրամանատարությամբ գնդացրային հաշվարկին վստահեցին հերթական պատասխանատու գործը։ Թաքստոցից պետք էր հետևել ու հսկել Օդերգետի վրա ֆաշիստների անցուդարձը։ Քչեր արի մտին։ Ես նամ Օդերն ու վեր չլամ պատլամ։ Նեն լոտ կայաճամ։ Կացում ես աստա եկու բարաս ապսնցանի դահատիրա։ Կուտորեցի։ Նեն դա լոտ կայ, մի չեն կուտորբատ։ Հատեմ է պիրը պրավան, տատա այստար անգյումց, ստանգ է պիրը մոտը ատերքես, ինձ էլ ջուլյան է ճել ես չլել։ Կարմիր աստղ շքանշանի Սերգեյ Գրիգորյանն արժանացել է 1945 թվականի ապրիլին Ֆրանկֆուրտ քաղաքի ուղղությամբ հարձակողական մարտերում ցուցաբերած սխրանքի համար։ Այդ ժամանակ մեր վետերանը ոչնչացրել է 5 ֆաշիստի և իր գնդացրով ճնշում իրականացրել 2 կրակակետի վրա։ Նրա ներդրումը մեծ էր նաև Բեռլինի փողոցային մարտերում։ Թշնամու կողմից ամրոցի վերածված քաղաքի մի շարք հատվածների ուղղությամբ 1945 թվականի մայիսի 1-ին և 2-ին կարմիր բանակայինների գրոհի ընթացքում Սերգեյ Պապը գնդացրով ու նռնակներով շարքից դուրս է հանել 9 գերմանացու և ոչնչացրել 1 կրակակետ։ Մայիսի 2-ին արելի էնի գրեպուստը Քմակ էլ է, պես մոտ տրած միրակուշկայ արձեն ձրեմ եկացելի, մին ստորի տրած պիրի մոտ է, ստանգույ պիրի մոտ է տրած իրան։ Հվա համեն հղեն պեմ համեն հղեն, մի տաղը տիր եկու, եկու ենց են բերան, են հղեն։ Սեր կասում աշանտան բյուզան իրականը, համձեց համ հրակաց, ես ես դեկ կմակ, համ իշ է հրավ, անդը տրակ էց, որյամ ու են տաղթեն իրանի, բայ պինմ ոտ ընդը թուզավ ու ծավ, ծեն ու ծոխա են ու թոզա։ Հենց այդ ժամանակ էլ մեծ հաղթանակից ընդամենը 7 օր առաջ գլխի հատվածում Սերգեյ Պապը բեկորից վիրավորվում ու հոսպիտալացվում է։ Սերգեյ Գրիգորյանի հայրենանվեր օրինակին հետևել են նաև իր երկու որդիները արդեն Արցախյան ազատամարտում։
Այսօր վետերան գնդացորդը վայելում է թորների և ծորների սերն ու հարգանքը, իսկ միակ պապագը հարատև խաղաղությունն է։ Կրև պիսպենը, մեն ծանկանում ենք կրև տեսնանք ոչելի, հոյգը տեսնանք ոչ կրևը, կրևը սապ դազամտենը։ Գենադի Երեմյան, Բենիկ Ղարախանյան, օր